Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարցս ձեզ է ուղղված։ 2022 կամ 23 թվականին Սյունիքի մարզ ձեր այցերից մեկի ժամանակ Գորիսում դուք անդրադարձաք նաև Գորիսում, Սիսիանում օդանավակայան ունենալու հնարավորություններին, եթե չեմ սխալվում, նաև այդ ժամանակվա տարածքային կառավարման նախարարին հանձնարարական տվեցիք ուսումնասիրեն, կա այդ մասով նորություն կամ ինչ որ գործընթացներ արվում են, թե ոչ, եւ քանի որ տարածքային կառավարման նախարարը այստեղ չէ, կուզենայի պատասխանեք Կապանի օդանավակայանի շուրջ թռիչքների մասով ինչ խնդիր կա, որովհետեւ համացանցով տարբեր տեղեկատվություններ են տարածվում լիցենզիայի հետ կապված, ինքնաթիռի հետ կապված, կուզենայի նշեիք այդ մասով մտահոգություններ ունենանք ինքնաթիռի մասով, թե ոչ։ Շնորհակալ եմ, պարոն Դանիելյան, հարցի համար։ Օդանավի հետ կապված ես գիտեմ, որ հերթական տեխնիկական զննության մեջ է գտնվում օդանավը եւ նաև այս ընթացքում աշխատում են, որ մինչև տեխնիկական զննության ավարտը այլ օդանավ հնարավոր լինի ներգրավել եւ թռիչքները կշարունակվեն, որևէ խնդիր չկա, այսինքն տեխնիկական է հարցը։ Ու գիտեք, քանի որ նաև հիմա այս ընթացքում պետք է աշխատենք, որ կոմերցիոն հետաքրքրություն առաջանա թռիչքները, որովհետև մինչև հիմա սուբսիդավորվող թռիչքներ են, եւ նաև փորձենք այնպես անել, որ հոսքերը մեծանան, որ նաև կոմերցիոն հետաքրքրություն լինի։ Իսկ ընդհանրապես փոքր ավիացիայի զարգացումը մեր ծրագրերի մեջ մտնում է, եւ մենք ուսումնասիրում ենք եւ Սյունիքում, Շինուհայրում, Սիսիանում, Ստեփանավանում, Գավառում օդանավակայաններ կան, Բերդ խոշորացված համայնքում, եւ մենք նայում ենք, թե ինչ հնարավորություններ կարող են այդտեղ լինել, եւ անպայման այդ ուղղությամբ աշխատանքներ կանենք եւ իրականացվում են, այսինքն ուսումնասիրության փուլում են եւ այդտեղ իմիջիայլոց փորձ ենք անում նաև մասնավոր ներդրողների ներգրավել, բայց ես համոզված եմ, որ այդ ուղղությամբ մենք աշխատանք կիրականացնենք։ Ես ուզում եմ նախորդ հարցու, բայց օգտվելով առիթից, նախորդ հարցու պատասխանից մեկին անդրադառնալ, երբ որ խոսքը գնում է աշխատավարձերի եւ նվազագույն աշխատավարձերի մասին։ Ես այսօր առավոտյան առիթ ունեցա ցույց տալու Հայաստանում աշխատավարձերի աճի տեմպերը եւ ցույց տալու, որ ավելի քան 76%-ով Հայաստանում միջին աշխատավարձը աճել է։ Բայց վերջին տվյալներն եմ ուզում ներկայացնել 2025 թվականի, որ Հայաստանի Հանրապետությունում ուրեմն մինչև 150 հազար դրամ աշխատավարձ ստացողների թիվը նվազում է, իսկ 150-ից վերև աշխատավարձ ստացողների թիվը աճում է։ Այսինքն ես նկատի ունեմ մեր կառավարության քաղաքականությունները, մենք ընդհանրապես ինչ քաղաքականություն ենք վարում։ Մենք նաև մեր ծրագրերին մեր մոտեցումը հետևյալն է, որ մենք որոշում ենք կայացրել, որ մենք ֆորմալությունները փոխարինելու ենք էություններով։ Այսինքն ֆորմալ, հիմա տեսեք, նույն այսօր ցերեկը թոշակների հետ կապված խնդրին անդրադարձա, բայց մենք հիմա առողջապահության ապահովագրության մեկ միավոր գումարը թոշակառուների համար նախատեսված ավելի մեծ էֆեկտիվությամբ ենք ծախսում եւ միջինում թոշակառու նպաստառուներին վերադարձնում ենք շատ ավելի մեծ գումար, քան թե ամեն ամիս մենք կարող էինք եւ կարող էինք իր դրամապանակին կամ քարտի մեջ դնել։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Կապան Երևան թռիչքներից 2000-ից ավել ուղևոր է 2025 թվականին օգտվել եւ դա փոքր, բայց օգնել է նաև զբոսաշրջության զարգացմանը եւ օգտվելով առիթից, տեսեք, մենք Սյունիքում միլիոնավոր դոլարներ ենք ծախսում, ի պատիվ ԿԳՄՍ նախարարության հարյուրավոր միլիոնների հուշարձանների վերականգնում ենք անում եւ դա մեծ հետաքրքրություն կառաջացնի հանրության մոտ, բայց ես կարծում եմ միևնույն է, Հայաստանի ամենահարավային թևում զբոսաշրջություն զարգացման իմաստով միայն օդանավակայան եւ միայն սուբվենցիոն ծրագրերով միևնույն է մեր ուզած արդյունքին չենք հասնելու եւ խնդրում եմ նաև ձեր ուշադրությունը այդ մասով, որ Հայաստանի ամենահարավային հատվածը արդյունաբերականից վերածենք նաև զբոսաշրջության նպատակով, շատ մեծ խոշոր զբոսաշրջային ներդրում պետք է արվի։ Տաթևից հարավ միևնույն է կաղում ենք զբոսաշրջության իմաստով, եւ որպես երկրի ղեկավար խնդրում եմ նաև դուք ուշադրություն դարձնեք այդ հարցին, որ շատ մեծ ներդրում ա պետք, գուցե ճոպանուղի կամ նմանատիպ մեծ ներդրում, որպեսզի մենք էլ սյունեցիներս հաճախ հանդիպենք զբոսաշրջիկներին եւ ի վերջո արդյունաբերական տրամաբանության հետ զուգահեռ նաև զբոսաշրջությունը զարգանա։ Շնորհակալ եմ։ Պարոն Դանիելյան, ես ձեզ հավաստիացնում եմ, որ Սյունիքի զբոսաշրջային գոտի դարձնելու ավելի մեծ ներդրում, քան խաղաղությունն է, հնարավոր չի անել, որովհետև Սյունիքի զբոսաշրջային հոսքերի արգելակումը այն չի, որ այնտեղ ճոպանուղի չկա, չնայած ճոպանուղի կա, կամ ինչ որ բան չկա, այլ այն է, որ դեսպանատները ամիսը 3 անգամ հայտարարում են, որ հանկարծ չգնաք Սյունիք, հանկարծ չգնաք Սյունիք։ Այսինքն մենք հիմա խաղաղությամբ այնպիսի ներդրում ենք արել Սյունիքում, զբոսաշրջային ոլորտում, որը 20 ճոպանուղի էլ կառուցեն, այսինքն 20 ճոպանուղի կառուցելու հնարավորություն ենք տվել եւ ավելի մեծ ներդրում պարզապես զբոսաշրջային եւ Սյունիքում եւ Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես հնարավոր չի պատկերացնել։ Էլ չեմ ասում, որ ինչպես ինքներդ նշեցիք, տասնյակ միլիոնավոր դոլարների, միլիարդավոր դրամների ներդրումներ ենք արել ճանապարհների վերականգնման հարցում, այդ թվում զբոսաշրջային ուղղությունների զարգացման։ Բերդեր են պեղվում, նորոգվում, պատմամշակութային հուշարձաններ են նորոգվում եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց եկեք մի բան արձանագրենք, առավել եւս ու հատկապես Սյունիքի պարագայում խաղաղությունից ավելի մեծ ներդրում ոչ գործնականում, ոչ տեսականում հնարավոր չէ։ Էլ չեմ ասում տրիպուղի նախագիծը, որը իր հերթին բերելու է եւ տնտեսական, եւ զբոսաշրջային հոսքեր եւ ներդրումներ։ Խոսվեց Եվրամիության խոստումների եւ ներդրումների մասին։ Մենք, պարոն Գրիգորյան, 80 միլիոն եվրոյի, չէ, Սյունիքում ծրագիր ենք անում Եվրամիության, ինչքան։ 50 միլիոն եվրոյի դիմակայուն Սյունիք ծրագրով, էլ չեմ ասում բաներով, ներողություն, սուբվենցիոն ծրագրերով։ Այսօր Կապանից բաներ են դնում, հանելուկներ են բանանում, չէ, որ կռահեք էս որ բնակավայրն է։ Այդ ծախսերի 70-80%-ը կառավարության հատկացումներով է արվել, կառավարության սուբվենցիոն ծրագրերով է արվել։ Բայց զբոսաշրջություն, այսինքն խաղաղություն, կոմֆորտ միջավայր, պատմամշակութային հուշարձան, Կապանի եւ Քաջարանի արանքում, Բերդի անունը մոռացա։ Բաղաբերդի պեղումների եւ վերականգնման աշխատանքներն են տեղի ունենում եւ այլն եւ այլն եւ այդպես շարունակ։ Այնպես որ ամեն ինչ իր հունով գնում է, ես էլի եմ ասում։ Իմ այսօր ես իմ եզրափակիչ ելույթում էլ ասացի, մենք պետք չի, մենք ինչքան էլ արագ շարժվենք, ժամանակին չենք կարողանալու վազանցել։ Ես հիմա ամեն ինչ վստահությամբ ասում եմ, որ եւ Սյունիքում, եւ Տավուշում, եւ Երևանում, եւ Արարատում ամեն ինչ գնում է լավագույն սցենարով։ Եվ ես սրանում համոզված եմ պարզապես։ Այսինքն պարզ է, որ մենք ավելին ենք ուզում, բայց ավելին ուզում ենք եւ ավելին ստանում ենք, ոչ մի խնդիր չկա։